Գախարտության հետևողը անպայման բացասական ժխտական հետևանքներ կունենա իր կյանքի մեջ, և այսօր մենք կտեսնենք որքան մարդիկ կան, որոնք իսկապես կդարաբին, և երբեմն չենք իրեր պատճառ, կգարձեն, որ իրենց ավակներն է, իրենց կործն է, իրենց կարողություն են անդին երևույթներ, որ իրենց կխանգարեն։ Եվ այս բոլորի մեջ դարաբողները նաև քարոզիչները գլան, հոգևորականները, և Աստծո մոտիկ սուրբ սիրտ ունեցող, և Աստծո հետևող ժողովուրդը գլա, և ամենեն շատ, որովհետև այդ գալվածեն ներսը կսկսի հարվածել։ Եվ այսօր մասին քարոզիչներ, հոգևորականներ շատ ավելի պետք է խորհրդածություններ կատարեն, որպեսզի ժողովրդին կյանքը տարբեր լույսի մեջ փանան, և ժողովուրդը լուսապանվի հոգևոր դաստիարակության մեջ։ Եվ այսօր բժշկիտեր կկատարեն շպախտապար վհուկները, երբեմն գաղարդները, և լսած ենք երբեմն բժշկի չեն գերտար, և կհավատանք, որ բարավներ կան, և այդ բարավները թրքերենով սնխչի պարը կգործածեն, իրենք իրենց գերբերով թևին ուրեցքը կամ ոսկորին անչատված լալը մարմինեն, ցերքեն, չգիտեմ, ցավի մեջ կերտան, և իբր թե անիկա իրենց կպուժե, և կհավատան այս բոլորին։ Սկուշ պետք է լալ, որովհետև Սատանան մեզի մեղքի մեջը գծկե, և երբ որ մենք մեղքի մեջը երտանք, հերու գլանք։ Հետևաբար հոն է, որ դարօրինակ բաները կպատային, և եթե երբեք չենք զղջար այս բոլորի մեջը, կնշանակի, որ մենք չենք ազատած, և այդ ձևով մեր կյանքը ամբողջ խոչընդոտի մեջ կլա, և այդ խոչընդոտումը երբեմն մեզի հիվանդակին վիճակի կդանի, հիվանդության թուր կպանա, դժվարության և դժբախտության, որովհետև ամբողջ ավետարանի քարոզությունը ինչ է։ Հիմա որ ես ցեզի կխոսիմ Աստծո մասին և հերու մնալ չարի Աստծութենեն, Սատանայի թագավորության թեմ զինված արշավանքման է ավետարանին խոսքը, Աստծո խոսքը։ Այդ համար չի կարծեք, որ քարոզիչները, հոգևորականները զերծեն, անոնք շատ ավելի իրենց կյանքի մեջը գդարաբին, և քեշ նաև բաներ իրենց կրնան բադահիլ։ Այդ համար մենք երբեք պետք չէ խուսափինք Սատանան բախարագելու, և անոր տարված աշխատանքին մեջը, մեր ջիքին մեջը զորեղ մնալու համար, որովհետև այն բահվան մեջ, որ մենք մեր բայքարը կդգարացնենք, անպայման չարին արմադը մեր մեջը զորավոր կթարնա։ Հետևաբար մենք բոլորս աղոտքի պետ ունենք, և իրարու պետք է աղոթենք, և ազատելու գերբը մեզի Աստծո խոսքը գսե։ Հետևաբար հերու գնանք բոլոր տեսակի հորի երևույթներն։